Նստաշրջանի ընթացքում Լեռնային Ղարաբաղի հարցով հանձնաժողովը նիստեր չի գումարել, նոր քայլեր էլ չեն արվել։ Դավիթ Հարությունյանն էլ հանդիպել է հանձնաժողովի նախագահի հետ ու եւս մեկ անգամ ներկայացրել հայկական կողմի դիրքորոշումը։ Մենք չենք պատրաստվում մասնակից լինել մի գործընթացի, որը անպատասխանատու է եւ որը հղի է անկանխատեսելի հարցերով։ Նաիրա Զոհրաբյանն էլ անդրադարձավ ՎՀԺ-ի նախագահ Մևլութ Չավուշօղլուի ԵԽԽՎ քարտուղարության վրա ճնշմանը մեր պատվիրակության առումով։ Այսպես, Թուրքիայի վարչապետին հարցեր տալու համար նախապես 3-րդ և 4-րդ հերթագրումը ստացած Նաիրա Զոհրաբյանն ու Զարուհի Փոստանջյանը Էրդողանի ելույթից բավականին ուշ հրապարակված ցուցակից պարզել են, որ հայտնվել են 21 ու 27-րդ տեղերում։ Պարզվեց, որ մենք հայտնվել ենք այնպիսի տեղում, որ բնականաբար որևէ տարբերակ չկար հարց ուղղելու, արդեն որ կարողանայինք ուղղել Էրդողանին, ըստ էության Չավուշօղլին ես կրկնում եմ մեկ անգամ եւս զբաղեցնելով Եվրոպայի խորհրդի խորհրդարանական ՎՀԺ-ի նախագահի պաշտոնը, առաջնորդվում է ոչ թե ԵԽ-ի հիմնարար արժեքներով, այլ այդ պաշտոնով, պաշտոնում նա զբաղված է թուրք-ադրբեջանական լոբբիով։ Նաիրա Զոհրաբյանը պատմեց նաեւ այն ալբոմի մասին, որը չնայած թիկնապահների բանակին հանձնել է Չավուշօղլուին ու Էրդողանին։ Մոտ 90 երեխայի նկար, որ պահպանվել են ցեղասպանության զոհ դարձած երեխաների նկարներ եւ համապատասխան մակագրություններով ես այդ հանձնել եմ թե Էրդողանին, միջանցքում, երբ որ նա նիստերի դահլիճից դուրս էր գալի, դե բավականին կոպիտ վերաբերմունք ցուցաբերեցին նրա թիկնապաները մեր պատվիրակության քարտուղարի հանդեպ, բայց այնուհանդերձ ես կարողացա մոտենալ եմ ինչ ուզում էի ասել եւ հանձնել։ Բանախոսները խորհուրդ տվեցին համբերատար սպասել հետագա զարգացումներին, ի վերջո հաջորդ նստաշրջանը սեպտեմբերին է։ Ռուզան Խաչատրյան, Արշակ Մարտիրոսյան, ժամը լրատվական։